Արման Հայրապետյանը Facebook-յան իր էջում գրել է. «Հաճախ եմ տաքսիներով Երևան գնում կամ Դիլիջան գնալիս, որի վարորդը մի քանի ուղևոր է գտնում ու միասին տեղափոխում։ Բոլորի համար հարմար եւ աչելի գներով։ Մեքենայի մեջ խոսում ենք, ծանոթանում, տարբեր թեմաներ քննարկում։ Այսօր մի քիչ քաղաքականությունից խոսեցինք։ Միքին ասաց, որ նոր իշխանությունը մեզ փրկել է։ Ես էլ հարցրեցի, թե ումից է փրկել։ Ասաց Ղարաբաղցիներից ու որ էլ ամբողջ Ղարաբաղում ճանապարհներ ու եսի մինչեր սարկելու վրա չի գնում։ Անգամ չբացատրեցի էլ, թե ինչ կարևոր է Արցախում ճանապարհներ չրատարն եւ այլ բաներ սարկելը։ Ուղղակի հարցրեցի արցախցիների նկատմամբ վերաբերմունքի պատճառների մասին։ Ասաց, որ չի սիրում Ղարաբաղցիներին ու որը իրենք են հենց այդ բաժանումը տնում, իրենց եւ մեր միջը։ Հարցրեցի, գոնե մեկ անգամ Արցախում եղել է, թե ոչ։ Պատասխանեց, որ ինքը չի եղել, բայց տղան Արցախում է ծառայել ու շատ բան է պատմել։ Սպասում էի, որ կպատմի, թե ինչ վատ են վերաբերվել, այն էլ պատմեց, թե ինչպես է տղան խանութում առևտուր անելիս եղել, երբ իր փոխարեն մի տատիկ է վճարել։ Անգամ երբ իր տղան փորձել է չթողնել, որ տատիկն իր թոշակի իր փոխարեն վճարի, տատիկը պնդել է, որ իր թոշակն ավելի կարևոր բանի վրա չի կարող ծախսել։ Ասաց, թե տղան ինչքան լավ բան է պատմել Արցախի ու արցախցիների մասին։ Զարմացած էլ հարցրեցի, թե այսքանից հետո արցախցիներին ինչու չի սիրում։ Կարճ պատասխանեց, որ ուղղակի չի սիրում ու վերջ։ Ես իրեն չեմ մեղադրում ու խնդրում եմ ոչ մի դեպքում մեկնաբանություններում չվիրավորել ինքը եւ շատերը մեղ չունեն։ Այնքան են մեր ազգի մեջ սրսկել, դա այնքան են արհեստական բաժանումներ մցրել, որ մարդիկ սկսել են այդպես մտածել, որ սկսել են անգամ թշնամանքով վերաբերվել մեր ազգի մի մասին, ու դեռ շարունակում են այդ բաժանումը մցնել եւ խորացնել։ Ազգային ժողովում էլ պալգամավոր ունեինք, որ Արցախի դեմ ցույցի կազմակերպիչներից էր։ Հետ գրություն, այդ կինն իրականում մեր երկիրը շատ է սիրում, գազալցակայանում էր, որ կանգնեցինք սպասասրահում սեղանին ուրիշի թողած անձեռոցի ու կոֆեի բաժակը վերցրեց ու տարավ թափեց աղբամանը։